Քիչ առաջ ավարտվեց Սերժ Սարգսյանի եւ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի եւ Չեխիայի նախագահ Միլոշ Զեմանի համատեղ մամուլի ասուլիսը, որտեղ երկու նախագահները խոսեցին մի շարք հարցերի մասին։ Այսօր Պրահայի ամրոցում, որը չեխերեն կոչվում է Պրաշկի հրատ, հանդիպեցին Հայաստանի եւ Չեխիայի նախագահները։ Առաջին անգամ խորհրդային միության փլուզումից հետո Անկախ Հայաստանի ղեկավարը պետական այցով ժամանեց Չեխիայի Հանրապետություն։ Հանդիպումը սկսվեց առանձնազրույցով, որին հաջորդեց փաստաթղթերի ստորագրումը։ Շուրջ 6 փաստաթուղթ ստորագրվեց տնտեսության, առողջապահության, հարկային և բնապահպանության բնագավառներում համագործակցելու մասին։ Փաստաթղթերի ստորագրմանը հաջորդեց նախագահներ Սերժ Սարգսյանի և Միլոշ Զեմանի համատեղ մամուլի ասուլիսը։ Սկզբում նախագահները հանդես եկան կարճ հայտարարությամբ։ Նախագահ Զեմանի հայտարարությունը հետաքրքիր էր այն առումով, որ Չեխիայի ղեկավարը ըստ էության իր ելույթում բնութագրեց հայոց մեծ ողբերգություն իբրև գենոցիդ, ցեղասպանություն, ըստ էության միանալով այն փոքրաթիվ նախագահներին, որոնք 1915 թվականին հայերի զանգվածային կոտորածները բնութագրում են իբրև գենոցիդ, ցեղասպանություն։ Příští rok to bude 100 let od genocidy arménského národa v roce 1915, kdy zahynulo 1,5 milionu Arménců. Հաջորդ տարի լրանում է հայ ժողովրդի ցեղասպանության 100-երորդ տարելիցը, 1915 թվականին 1.5 միլիոն հայեր սպանվեցին, ասաց Չեխիայի նախագահ Միլոշ Զեմանը։ Ըստ էության կարող ենք ասել, որ նա ճանաչեց հայոց ցեղասպանությունը, քանի որ այս ասուլիսը պաշտոնական ասուլիս է։ Իսկ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը նույնպես հանդես եկավ հայտարարությամբ և ասաց, թե Չեխիան ըմբռնումով է մոտենում Հայաստանի որոշմանը Մաքսային միությանը միանալու մասին, նշելով միաժամանակ, որ Եվրամիության հետ համագործակցությունը շատ կարևոր է Հայաստանի արտաքին քաղաքականության համար։ Սերժ Սարգսյանը կրկնեց, որ Մաքսային միությանը միանալը չի բացառում Եվրամիության հետ համագործակցությունը։ Նախագահը խոստանում է էլ ավելի խորացնել համագործակցությունը Եվրամիության հետ։ Վիլնյուսում Եվրամիության հետ համատեղ հայտարարություն ընդունեցինք, որտեղ մենք հաստատեցինք մեր ցանկությունը հետագա համագործակցության և մենք շարունակելու ենք Եվրամիության հետ մեր համագործակցությունը օգտագործել որպես Հայաստանում բարեփոխումների համար լավ խթան և միջոց։ Մենք առաջարկել ենք Եվրոպական միությանը ստորագրել ասոցիացման համաձայնագիր առանց ազատ առևտրի պայմանագրի, որովհետև Մաքսային միության և ազատ առևտրի կանոնակարգերը ոչ մեր մեղքով իրար հակասում են։ Եվ կարծում եմ, որ մենք համագործակցելու ենք Եվրամիության հետ շատ ավելի ինտենսիվ, քան նախկինում էր։ Այնուհետև նախագահ Սերժ Սարգսյանը պատասխանեց մեր ռադիոկայանի հարցին, թե ինչու Հայաստանը այնպիսի շտապողականություն է ցուցաբերում Մաքսային միությանը միանալու հարցում։ Հայաստանը այնքան ջանասիրաբար է գործի լծվել Մաքսային միությանը միանալու հարցում, որ պատրաստել է բոլոր փաստաթղթերը այդ միության միանալու համար։ Ինչն է Հայաստանին ստիպում այսքան արագ միանալ այդ միության, այն դեպքում եւ հենց այդ միության նախաձեռնող երկիր Ռուսաստանը անտարբերությամբ հետևում է, թե ինչպես են սահմանամերջ շրջանները ամեն օր գնդակոծության ենթարկվում ադրբեջանի կողմից, եւ եթե Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է հապկի շրջանակներում, ապա ինչպես եք մեկնաբանում այն փաստը, որ Ռուսաստանը հսկայական քանակությամբ արդիական զենք է վաճառում Ադրբեջանին։ Ես այստեղ երկու նկատառում ունեմ, պարոն Թամարազյան։ Առաջին նկատառումս այն է, որ մենք սովոր չենք բողոքելու։ Ես կոնկրետ սովոր չեմ բողոքելու։ Երկրորդ, ես կարծում եմ, որ դուք հնարավորություն ունեք Երևանում այս հարցերը ինձ ուղղելու, և եթե այս հարցը ուղղում եք Պրահայում, ես ստիպված ուղղակի ձեզ պատասխանում եմ, որ ցանկացած գործ, որին ձեռնամուխ ես լինում, պետք է անել հնարավորինս արագ և որակով։ Եթե մենք որոշում ենք կայացրել միանալու Մաքսային միությանը, ապա պետք է անենք դա հնարավորինս արագ։ Ինչու դանդաղեցնենք, եթե մեր որոշման հիմքում ընկած է մեր ազգային շահը, ապա
այդ որոշումը պետք է օր առաջ իրականություն դարձնել։ Սա մեկ։ Երկրորդ, ուզում եմ հիշեցնել, որ Մաքսային միություն առաջին հերթին տնտեսական կառույց է եւ ոչ ռազմական։ Եվ բնավ պետք չի կասկածի դակ տնել հայ-ռուսական ռազմավարական համագործակցությունը։ Այո, ռուսական կողմը, Ռուսաստանի կառավարությունը համագործակցում է նաև Ադրբեջանի հետ։ Բայց դա չի նշանակում, որ մենք իրավունք եւ հնարավորություն ունենք ռուսական կողմին արգելելու համագործակցությունը Ադրբեջանի հետ։ Ինչ վերաբերում է մեր սահմաններում տեղ ունեցող իրադարձություններին, ապա դուք հնարավորություն եք ունեցել համոզվելու, որ իրավիճակը ամբողջովին վերահսկվում է մեր կողմից, մենք ունենք բոլոր հնարավորությունները պաշտպանելու մեր տարածքների ամբողջականությունը, մեր սահմանների անառիկությունը, եւ միջալով ձեզ պետք է ասեմ, որ մեր այդ կարողությունները ձևավորվել հիմա էլ համալրվում են նաև Ռուսաստանի դաշնության ջանքերով։ Սերժ Սարգսյանը եւ Միլոշ Զեմանը խոսեցին նաեւ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցելու հնարավորության մասին։ Հայլուրի թղթակիցը հարցրեց, թե ինչ է մտածում Հայաստանը Եվրամիությանը Թուրքիայի անդամակցելու մասին։ Հայաստանի նախագահն ասաց, թե այդ հարցը Եվրամիության անդամ երկրների որոշելիք հարցն է, բայց Հայաստանը կցանկանար իր սահմաններին ունենալ ժողովրդավարական երկիր։ Հայաստանի համար Թուրքիայի անդամակցությունը Եվրամիությանը առաջին հերթին նշանակում է սահմանների բացում։ Իհարկե, մեզ համար շատ ավելի հեշտ կլինի գործ ունենալ ժողովրդավար կանխատեսելի երկրի հետ։ Իսկ Եվրամիության անդամ լինելը հենց սա է նշանակում։ Այսքանը միայն վաղ ասեմ, որ այսօր ավելի վաղը ուրեմն տեղի կունենա Սերժ Սարգսյանը կհանդիպի համայնքի հետ, հայկական համայնքի հետ, եւ այնտեղ հնարավորություն կունենան հավանաբար նոր հարցեր հնչեցնելու, այս անգամ արդեն ներքաղաքական հարցերի շուրջ